Նախագծով առաջարկվող 5 հոդվածներից բովանդակային 4-ի հետ համաձայնություն ունենալու պարագայում եւ 1-ի հետ, որ անցումային դրույթն է որոշակյան համաձայնության պարագայում, արձանագրենք, որ իմ քայլը խմբակցությունը դեմ քվեարկեց ամբողջությամբ նախագծին։ Սակայն պետք է արձանագրել, որ ոլորտի կազմակերպությունները սպասում են այս օրինագծին, որովհետև բազմաթիվ խնդիրների լուծում է տրված, եւ հետեւաբար ես իհարկե չեմ կարող թույլ տալ, որ ձևի մասովան համաձայնությունը գերակայի բովանդակության համաձայնության նկատմամբ, հետեւաբար ազգային ժողով կառնակալ կորենքի 83-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն առաջարկում եմ տեղափոխել նախագծի գրավոր առաջարկությունների փուլ, որից հետո կհասկանանք ինչպես վարվել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Տիկին Թանդիլյան, այժմ պետք է հարգելի գործընկերներ Տիկին Թանդիլյանի առաջարկը քվեարկենք եւ այսպես քվեարկության է դրվում Լուսավոր Հայաստան խմբակցության ներկայացրած Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին նախագծի քննարկումը, գրավոր առաջարկների ներկայացման փուլ վերադարձնելու մասին ազգային ժողովի որոշման նախագիծը, վարման կարգի վերաբերյալ Բաբկեն Թունյան։ Մեկ անգամ եւս շեշտեմ, որ մեր խմբակցությունը այս որոշմանը կքվեարկի ու մի անգամ էլ հարցը կքննարկենք, բայց ինչ վերաբերում է նրան, որ 4 դրույթի հետ համաձայն չենք, համաձայնենք 1-ի շուրջ համաձայն չենք, դրա համար էս նախագիծը չընդունվեց, այդ 1 դրույթը կարող է այնպես տրամագծորեն այդ նախագծի բովանդակությունը իմաստը փոխել, որ ամենակարևորը հենց դա դառնա։ Ամեն դեպքում, եթե այդ առաջարկը ընդունված լիներ, հիմա երկրորդ ընթերցումը կընդունվեր ու ժամանակ չենք կորցնի, բայց ունենք այն, ինչ ունենք։ Այնպես որ մենք կողմ ենք քվեարկելու այս նախագծին։ Քվեարկություն։ Կողմ 115 դեմ 0 ձեռնպա 0 որոշումն ընդունվել է։